Տեր Աստված, Կտուտյան, Փրկության եւ Ողորմության, Խաղութիան եւ Նորոգութիան, Բժշկության եւ Առողջության, Լուսավորության եւ Գենթանության, Հարութիան եւ Անմահության, Հիշեզ իս երկաս Կուտակավորությանդ, Ահաղոր, Հզոր, Փարերար եւ Ամենաստեղծ, Գենթանի, Հովյալ, Ամենագադար, որ մերց ես բոլոր արարածներուն առաջանքին, քեզի գբաղադիմ, քեզի խաչագից եղովին հետ, որ թեև քեզի համար չփռնվեցավ, չգապվեցավ, չգախվեցավ, չքամվեցավ, կումեծությանը անունով չգրկվեցավ, չանարգվեցավ, չլրգվեցավ, չքամահարվեցավ, չխորդակվեցավ, չմահացվեցավ, սակայն արդարներուն արքայությանը, որ բաժինն է լույսի անցկացողներուն, արժանի երևեցավ, ութուն երդումով ծանուցիր իրեն դված հարիքներուն անփոփոխությունը, ուզինք պարավորելով հավիդենական փրկության հույսը դվիր լքվազիս, օրհնյալ, օրհնյալ, դարձյալ օրհնյալ, զիսալ ընդունե նույն հավատքով ու գործանում ես կանգնեցուր զիս, ով բարերար, բժշկեզիս ախտավոր հիվանդութենես, ողորմած, մահվան եզերքեն գյանքին դարձուր զիս, գենթանություն, քու գտել ես, ապրեցուր զիս անոր հետ, ապավինություն, հոգվով մերածիս գենթանական շունչ նոր հետ, հարություն, գյանք եւ անմահություն, անբագաս փառություն ես տուն, անսպառ շնոր, անփոփոխ ներողություն, ամենազոր աջ, ամենիշխան ձեռք, ամենամոտ մատ, գամեցիր դեր ու պիտի փրկվիմ, ակնարգե միայն կտությամ ու պիտի արդարանամ, ըսե խոսքով ու անմիջապես պիտի սրբվիմ, մորդ սիր չարիքներուն թիվը ու իսկույն պիտի համարցագիմ, արադացերնե ու հիմա կուվրատ պիտի պատվաստրիմ, ամեն բանի մեջ հարավորված ես թուն, ավիդյանս, ամեն։